Բարի երեկո, Տիկնայք եւ Պարոնայք, հայկական երկրորդի եթերում Պրոֆ Ֆակտն է։ Ադրբեջանը հստակեցնում է իր պահանջները, ներգրավելով պետության ու հասարակության ամենատարբեր շերտերին։ Զուգահեռաբար կատարելագործելով իր զինված ուժերի պատրաստվածությունն ու ռազմական տեխնիկան։ Հետևելով թշնամական պետության պաշտոնյաների, հասարակական գործիչների ռետորաբանությանը եւ վերլուծելով տեղեկատվական դաշտ նետած թեզերը, փորձագետները հստակ նշում են Ադրբեջանի հաջորդական պահանջներն ու դրանց հիմքերի նախապատրաստումը։ Սրան հակառակ մենք կործնում ենք դաշնակիցներին, շահագիցներին եւ աշխարհից պահանջում դատապարտել։ Դատապարտել, որը սկսվում է բարերով ու լավագույն դեպքում ավարտվում մի հայտարարությամբ։ Չունեցած պատմությունը գրելով, չեղած քարտեզներ նկարելով Ադրբեջանն իրականացնում է երկարաժամկետ հայաստանակործան իր ծրագիրը։ Ուրեմն, ինչ նոր պահանջների մասին է վկայում արևմտյան Ադրբեջանի համայնք կոչվածի հրապարակած վերջին վերլուծությունը։ Տեղեկատվական դաշտ նետած ադրբեջանական թեզերը եւ որքանով է համարժեք մեր պատասխանը։ Ադրբեջանական եւ հայկական մեդիատիրույթի թիրախները, ինչու են դրանք հաճախ նույնական։ Ռուս խաղաղապահներին փոխարինել բազմազգ խաղաղապահ առաքելությամբ, ինչ է սա նշանակում գետնի վրա։ Այս հարցերի շուրջ Պրոֆակտի տաղավարում պրոֆեսիոնալ մասնագիտական մեկնաբանություն կտա Գառնիկ Դավթյանը։ Գառնիկ Դավթյան, ադրբեջանագետ, Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի Թուրքագիտության ամբիոնի հայցորդ, 7 մասնագիտական հոդվածի հեղինակ, Հայատեցությունը Ադրբեջանի պետական գաղափարախոսության հիմքում գրքի հեղինակ, գիտական հետաքրքրությունների շրջանակը, տարածաշրջանի պետություններ։ Նորից բարի երեկո, պարոն Դավթյան, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, մեզ տաղավարում եք։ Մենք տարին ամփոփեցինք նույն կարգավիճակում, հա, նույն տխուր իրավիճակում սկսեցինք ըստեյության տարին, եւ ձեր գրառումները, հա, հետեվելով նաեւ իրենց տեղեկատվական մեդիատիրույթում ռետորաբանությանը, հետաքրքիր, նորից մի քիչ վտանգավոր գրառում էի կատարել, որ նոր պահանջների մասին Ադրբեջանի կարելի է տեղեկանալ արդեն այսպես կոչված արևմտյան ադրբեջանական համայնք, հա, ադրբեջանական համայնք կազմակերպության հրապարակած վերլուծությունից կամ քարտեզից։ Տեսեք, մենք ընդհանրապես Ադրբեջանի վերջին առնվազն 1 տարվա, այսպես ասած, պահանջների կանխատեսումը արել էինք ու փաստացի վերջին շրջանում, վերջին 1 ամսում ավելի ստույգ դրանք, այսպես ասած, հաստատվում են։ Արեստացին ստեղծված համայնքը, որը որ Թուրքիայում է ստեղծվել, լավ հասկանում եք, ինչ Թուրքիայում է ստեղծվել։ Այո, որոշ շրջանակներ կան, որ այնտեղից են ներառված, այսինքն ճիշտ է, ինքը իր կազմում ներառում է Ադրբեջանի падգամավորներ, այսպես կոչված գիտական շրջանակների ներկայացուցիչներ, բայց հասկանալ նաև, որ կա նաև թուրքական, այսպես ասած, կուրատորներ, որոնք որ իրենց ամբողջ ներուժով Ադրբեջանին ավելի ճկուն եւ այսպես ասած անձեռնամխելի են դարձնում այդ համատեքստում։ Ընդհանրապես հայտնի դարձավ, որ ադրբեջանական կողմը իբր թե մարդահամար է անցկացրել, բնականաբար իրենց արխիվների վրա հիմնվելով, պարզել, որ ուրեմն 300 բնակավայրից 150, որոնք որ եղել են թուրքական, այսինքն ընդհանրապես 300 բնակավայր է, որից 150-ն են հասել մարդահամարանը, պարզել, թե այդ ուրեմն քանիսն են այդտեղից մահմեդականներ, այսինքն ավելի ճիշտ սունի եւ շիա դավանող ուրեմն մուսուլման կրոնից սերվող, հա, հետևորդներ, բայց նաեւ հետ թվին, այսինքն մինչեւ 1921-20 թվականներ դրանից առաջել էին մարդահամար արել ավելի մահմեդական, հա, ցակում ունեցող, այսինքն ընդհանրապես փորձում են պատմական տպավորություն ստեղծեմ, որ ադրբեջանցիները հարավային Կովկասում դարեր շարունակ ապրել են, դրա համար հենքը դնում են մահմեդականության եւ գալիս են արդեն ներկայիս, հա, իրենց ուղղվածության, կրոնական ուղղվածության հիման վրա, եւ փաստացի ստացվեց այն, որ իրենք Հայաստանի քարտեզին հրապարակել, իդեպ առանց Արցախի միայն Հայաստանի վրա էին շեշտը դրել, բաժանել էին վարչական շրջանների, այնտեղ արդեն ադրբեջանական անվանումներով դրանք անվանել, անգամ կար քաղաքներ, որոնք
նույնպես միայն, ասենք, Արագածոտի մարզը չէր առանձնացված, Արագածոտի մարզում կար տարբեր բնակավայրեր ադրբեջանական անվանումով, եւ նշում են, որ այդտեղ ապրել են մեծ թվով ուրեմն մուսուլմաններ, որոնք որ արտաքսվել են հայերի կողմից 90-ականներից հետո։ Այսինքն չեն խոսում դեմոգրաֆիկ շարժերի մասին, չեն խոսում թե Հայաստանի տարբեր բնակավայրեր ինչպես են մուսուլմաններով վերաբնակեցվել կամ օրինակ հայերին դուրս մղել Հայաստանի այն ժամանակվա բնակավայրերից ու արտաքսել այլ բնակատեղի, դա արդեն խորհրդային միության կառավարման տարիներին։ Եվ տպավորություն է ստեղծում, որ իրենք այդտեղ ապրել են դարեր շարունակ ու հայերը երկվորներ են, որոնք ուժով ստիպել են այդտեղի բնակիչներին դուրս գան իրենց հայրենի հողից, այսպես ասած։ Եվ այս բոլորը 90-ականներից հետո, հա՞։ Այո, իրենք պատմական, այսպես ասած, ակնարկ էին արել, բայց շեշտը դրել են 90-ական թվականների վրա, եւ բնականաբար հասկանալի է Ղարաբաղի առաջի շարժման մասին է խոսքը, որպես այդ ագրեսոր ասված պիտակը, որը Հայաստանի գլխին կախված է կամ արդեն իսկ ինչու՞ չէ, Նիկոլ Փաշինյանի ձեռամբ նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին է խոսքը, հաստատվեց, որ Հայաստանը ագրեսոր է համարվում, որովհետեւ այնտեղ նշված է, որ Հայաստանը իր զինված ուժերն է դուրս բերում Քարվաճարի, Լաչինի եւ այլ հարակից լղիմի նախկին տարածքի հարակից շրջանից։ Այսինքն, եթե ժամանակին ՄԱԿ-ի ուրեմն բանաձևերում չկար գրված Հայաստանի զինված ուժեր, կար հայկական զորամիավորումներ, հայկական, այսինքն ծագումով հայեր, այստեղ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի 30 տարվա քարոշությանը ուղղակի ենթարկվեց եւ այդ հայտարարության ստորագրմամբ հաստատեց, որ Հայաստանը նաև ագրեսոր է համարվում։ Այսինքն, այստեղ փոխկապակցվածություն կա, իրենք այդ քարտեզը հրապարակում են հիմնվելով նաև Նիկոլ Փաշինյանի թույլ տված բաստողումների հիման վրա, որպեսզի օրինակ 30 թվականին ունենան հստակ փաթեթներ, որոնց կներկայացնեն միջազգային հանրությանը, Հայաստանից կստանան տարբեր հարեպարացիայի տրամաբանության ներքո պահանջներ կամ օրինակ այդ նույն իրավունքի վերականգնման համատեքստում ներգաղթի քաղաքականության կազմակերպում։ Այսինքն, ըստ էության, սրանք ուղղակի այսպես հռետորական ինչ-որ ոչ փաստաթղթային հիմքով, ոչ ինչ-որ նյութական, հա, հետո ակնկալվող ոչ տարածքային պահանջներ չեն, սրանք շատ կոնկրետ ծրագրի մի հատված են, հա, այդ հիմքերն են նախապատրաստում ապագա, ասենք, ռազմատուգանքի կամ որոշակի նաև պահանջների Հայաստանի հանդեպ։ Այո, նախ պետք չէ մոռանալ, որ Ադրբեջանը ինչ կատարում է կամ Ադրբեջանի շուրջ, դա ուղղակի վերահսկվում է Իլհամ Ալիևի վարչակազմի կողմից, եւ ինչու՞ չէ նաև արդեն իսկ Թուրքիայի վարչակազմի կողմից, եւ դրանք պատահական մարդիկ չեն, որոնք որ ուղղակի այսպես կոչված հայրենասիրությունից դրթված փորձում են Ադրբեջանի համար որևէ բան անել։ Դա հստակ ունի պետական կառավարում, նշանակված են մարդիկ, ես նոր խոսքի սկզբում նշեցի, որ կոնկրետ այդ արեստացին Զանգեզուրի, այսպես ասած, համայնքի մասով ներառված են Ադրբեջանի պատգամավորներ, գիտական շրջանակները, եւ ընդհանուր առմամբ արդեն իսկ պարզ է, որ դրանք պետական ֆինանսավորմամբ եւ կառավարմամբ են իրենց կյանքը, այսպես ասած, շարունակում։ Եւ բնականաբար նման քարտեզների հրապարակումը եւ այլ պահանջները, որոնք որ կար նախկինում եւ հիմա արդեն դա դարձել են ռեալ գետնի վրա գործող Հայաստանի նկատմամբ վտանգներ, ինձ հուշում են, որ մոտ ապագայում, այսինքն ես 2030 թվականը պայմանական վերցրեցի, բայց անգամ ավելի շուտ Ադրբեջանը կանցնի կոնկրետ գետնի վրա ռեալ պահանջներին, որոնք որ կունենան լեգիտիմացում, իհարկե, Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռամ։ Շատ լավ, շնորհակալ եմ, ինչ ենք մենք ի պատասխան, հա, մեր քայլերը ի պատասխան այս ամենին ինչ է կատարվում, ենք ըստայության որևէ գիտական հետազոտություններ, պետական մակարդակով որոշակի ինչ-որ բաներ չի արվում, ինչ ենք մենք ի պատասխան այս քայլերի դնելու։ Մենք պատերազմից հետո, այսինքն մենք շնորհություն Նիկոլ Փաշինյանը իր օկուպացված վարչակազմով պատերազմից հետո սկիզբ է դրել Հայաստանի պետականության կործանմանը, հիմնավորեմ ինչպես պատգամավորների եւ հենց Նիկոլ Փաշինյանի տարբեր ասուլիստների եւ տարբեր հանդիպումների ժամանակ պարբերաբար հնչել են հայտարարությունները, որ Արցախի տարածքները եղել են օկուպացված, հարակից տարածքներ լղիմի, Շուշին հայկական չի եղել, եղել են պահանջներ, որ անգամ ես հիշում եմ, որ Գագիկ Մելքումյան
Արմենը դուք ինձ կուրեք, եթե սխալվում եմ, պատգամավոր է հիմա ինքը, ԿՊԿ-ն, որը որ ասել էր, որ գիտի, թե ադրբեջանցիները որտեղ են թաղված, իսկ Ադրբեջանը մինչ այդ խոսում էր քաղաքացիական անձանց կորուստների, անհետ կորածների մասին, և հղում անում, որ դրանք ցեղասպանվել են, կոտրվել են Հայաստանի զինված ուժերի կողմից, այսինքն ակներև է, որ Գագիկ Մելքումյանի հայտարարությունները ըստ երևույթին հիմք են տալիս Ադրբեջանին, որպեսզի հետագայում Ադրբեջանը միջազգային հայց ներկայացնի, հա, որ ասի պատգամավորը, իշխանական պատգամավորից այս մարդը հայտարարություն արել, որ ինքը գիտի, եթե չեմ սխալվում, Գագիկ Մելքումյան կամ մեկ այլ, հա, պատգամավոր ԿՊԿ-ն, որը որ նույնպես խոսել է դրա մասին, ասել է, Գագիկ Մելքումյան, որ գեներալ է նաև, ես տեղը գիտեմ, պատրաստ եմ ցույց տալ այդ մարդկանց թաղված տեղը, այսինքն հասկանալի է, որ Ադրբեջանի կողմից սա ուղղակի հեշտությամբ օգտագործվել է, մեկ հետադարձ օրինակ բերեմ, պատերազմի ավարտից հետո, երբ որ առանց կռվի հանձնվեց քարվաճառը, ադրբեջանցիները նույն տարվա ամռանը, ես ամիսը կշփոթվեմ մայիս թե հունիս ամիսներին, իրենց պետական հեռուստաընկերություններից մեկը, ուրեմն ռեպորտաժ էր հրապարակել, որտեղ շուրջ 20 եւ ավել կանայք ինչ որ մի սարի վրա գերեզման էին գտել եւ ոսկորներ հետեւաբար ու լացում են, որ դա իրենց ամուսինուներ հարազատներ են, բարձրուն իմաստով բեմականացում, որը որ ներկայացում են, որ այդ մարդիկ ուրեմն կոտրվել են զինված ուժերի կողմից, ինչպես էլ դա հիմնավորվում, գանգ են նկարվածողի վրա դրված, գանգի վրա անցքեր կար բացված, ասում են, որ հայերը այդ մարդուն սպանել են դանակով, գանգոսկրին հարվածելով, եւ նման, հա, ոսկորները կար կոտրված, ասում են, այս մարդը ծեծվելով է սպանվել, այսինքն ամեն ինչ պարզ էր ադրբեջանական կողմի, մեր համար շատ, այսպես ասած, այդ ժամանակ բավական հումորով ընդունվեց, բայց ես հասկանում եմ, որ դա Հայաստանի համար հետագա լուրջ խնդիրներ է ստեղծվելու, կոնկրետ ցեղասպանության տեսակետից, որովհետև Հայաստան նույնը ինքը վերապրել է ցեղասպանություն, և իր համար դա համար առաջի տաբուն պետք է լինի, այսինքն բացառել որևէ տեսակի ցեղասպանության իրականացումը, սակայն պատգամավորների հայտարարությունները ուղղակի մանանային ադրբեջանցիների ձեռքին, պաշտոնների ձեռքին, որպեսզի հետ տակայում նման մարկանց հայտարարություն հիմքը ընդունելով եւ որևէ տեղ, այսպես ասած, եղբայրական գերեզման կամ ոսկորներ գտնելով հայտարարեն, որ դա ադրբեջանցիներ են, իդեպ ասեն, որ ադրբեջանցինի կողմից դա հենց տեղում է հայտարարում, առանց որևէ ԴՆԹ թեստավորման, առանց որևէ դատաբժշկական ուսումնասիրություններ, այսինքն պարզ է, չէ՞, քաղաքական տեսակետից դա ինչ։ Եվ հաշվառելը, որ նաև կա Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, շատ են, չէ՞, քննադատում այս մարդու կառավարությունը, բայց չեն կարող չանադարան, որովհետեւ այս մարդու կառավարման տարիների ընթացքում 18-ից 20 եւ 20-ից մինչ այսօրս տարատեսակ հարթակներում ադրբեջանցիներին տվել են քարտ բլանշներ, անընդհատ Ադրբեջանը մեզնից գտնվել է 3 կամ 4 քայլ առաջ, եւ փոխանակ ամեն սխալից հետո հետեւություն արվի եւ մարտավարություն փոփոխվի, մենք շարունակում ենք, ավելի ճիշտ, իշխանությունը շարունակում է սպասել միջազգային հանրության օգնությանը առանց իր կողմից որևէ ջանք գործադրելու։ Հասարակ մեկ օրինակ, եւ երևի թե խոսքս այս մասով ավարտեմ, երբ որ կար 21 թվականի մայիսին դիվերսանտների ներթափանցում Հայաստանի սուվերեն տարածք, Նիկոլ Փաշինյանի քաղաքական քաղաքվարչավի ժամանակ գյուղերից մեկում, չեմ հիշում այս պահին, որ եթե չեմ սխալում, Գեղարքունիքի մարզի գյուղերից մեկն էր, որ այդտեղ այցելության ժամանակ ձեռքը ցույց է տալիս, ասում է, սարի վրա 6 ամիս ձուն է, այդտեղ զինվորը կանգնի, ի՞նչ անի, այսինքն պարզ է, չէ՞, որ թշնամինել է Նիկոլ Փաշինյանի խոսքերը լսում, և տեսնելով, որ 6-3 ամսվա կտրվածքում այդ սարի վրա պոստ չի կառուցվում, չկա համապատասխան ամրաշինական աշխատանք, հասկանում որ այս մարդը ուղղակի հրավիրել է ադրբեջանցիներին Հայաստանի տարածքը օկուպացնելու, յուրաքանչյուր պաշտոնյայի հայտարարություն իր հետևից բխեցրել է հետևանքներ, ու ցավալի հետևանքներ, եթե ոչ կործանարար, և սրա մասին կարող ենք անվերջ խոսել, հա, ժամերով կարող ենք թվել, թե Նիկոլ Փաշինյանի հիմնակիցները ինչպիսի հայտարարություն, ինչպիսի հետևանքներ են առաջացել, բայց եթե համարափակվենք այս կամ շատ լավ, այս պահին էլ ըստեյության շարունակվում է, հա, այս յուրաքանչյուր հաջորդ իրադարձությանը հաջորդում է նորից այս հայտարարությունները, որոնք հիմք են։ Այնուամենայնիվ ադրբեջանական թեզերը հասկանալի են, հայկական կողմից պատասխաններ ըստեյության չեն հնչում, սակայն շատ դեպքերում հայկական մեդիատիրույթի ու ադրբեջանական մեդիատիրույթի հիմնական թեզերը կարծես նույնական են որոշ դեպքերում։ Սա պատահականություն է, ինչի հետ է կապվում հայկական իշխանական կամ ավելի, այսպես ինչպես նշում են, Սորոսամերձ շրջանակի, հա, մեդիադաշտի շատ նույն արտահայտություն, նույն բառային արտահայտություններն են նման։
Ես երկու ուղղությամբ կբաժանեմ նմանությունները։ Առաջին նմանությունը ռևանշիստ ասվածը, որպես պայմանական ձևակերպում վերցնենք, որը վերաբերվում է Հայաստանի ընդդիմությանը, որը որ փորձում է որևէ ձևով դա կլինի ցույցերի, քաղաքական հայտարարությունների, բոլոր ուղություններով ազդել կամ գոնե զսպել այսօրվա պարտված իշխանության միջազգային պայմանավորվածությունների կորցանալ իրականացումը, եւ երկրորդը հակառուսականությունը։ Հակառուսականության ֆոնին ներառված են ասպես կոչված արտախորհրդանական ընդդիմադիր դաշտը, որը որ շատ ճոխ նկարագիր կլինի իրենց համար։ Ես ավելի շատ դրանց տարբեր անվանումներ եմ տալիս, օրինակ Բևերին անվանում եմ ծրիստներ, եւ օրինակ Էդմոն Մարոկյանին անվանում եմ Նիկոլի Դեսպան, այսինքն իրենք ըստ էության ընդդիմադիր դաշտ չեն ներկայացնում, որովհետեւ համագործակցում են Նիկոլ Փաշինյանի հետ։ Տարբեր հարթակներում դա տեսանելի է։ Մեկ վար օրինակ, երեքվա ռազմաբազայի իրենց փորձը, որ իբր թե օկուպացնեն կամ շրջափակեն։ Ես դա ավելի ինչու՞ չէ, այլ անվանել օկուպացում, որովհետեւ ծրիստները տենց նկարտումներ ունեն, չտան, որ ընդհանրապես գործի ռուսական ռազմաբազան։ Հստակ տեսանել էր, թե ինչպես սև բերետավորները, ու ոստիկանությունը մի կողմ էր կանգնած, այդտեղ ավելի շատ գործում են սև բերետավորները, ու բավականին շատ էին, այդքան սակավաթիվ ուրեմն ցուցարարների, ուրեմն ներկայության պարագայում, ու զուգահեռներ տանելով դիմարության շարժման ժամանակ, երբ որ 30-ից 40 ակտիվից փողոցով քայլում էր ու մի քանի րոպեով փակում էր ճանապարհը, այդ 30-ից 40-ին շատ կներ է կարտահայտությունս համար, ես էլ դրանց մեջ եղել, ուղղակի շանսեց էին տալիս։ Թքում էին վրանները, հայոյում էին, շատ կոպի ձևով բերման էին ենթարկում։ Եվ երեկվա կադրը, որ նայում էր, ուղղակի ոնց որ կլիներ հստակ հրահանգ ոստիկանությանը մեղ բարվել ծրիստերի նկատմամբ։ Նույնիսկ կանայք բավական ակտիվ երևում էր, հենց դուք էլ տեսանյութ էիք տարածել, հարվածում էին հա փայտով եւ այլն ոստիկանների ոստիկան, երեք ոստիկան մի տղամարդու մոտ տեսնում են մեքենային, երկու երեք ոստիկան էլ հետևում են կանգնած, կինը գալիս արանքում մտնում է, կինը հերիքչի բխվում է, հրում է ոստիկաններին, ոստիկանները ոչինչ չեն անում։ Իսկ եթե համապատենք դիմարության շարժման ժամանակ, մենք ունեցել ենք կնոջ ձերքի կոտրված, մենք ունեցել ենք բավական կոպիտ ուրեմն վերաբերմունք հենց Երաբլուրում, մայրերի հետ, մայրերի նկատմամբ զոհված մեզի ի մայրի նկատմամբ ուղակի երևի թե այտենց բացասական հոմանիշ բար չկա, որ կարելի նկարագրել ու դրանով ամբողջ պատկերը ցույց տալ ոստիկանների, բայց փաստը մնում է փաստ, որ կա հստակ տարանջատում հակառուսականություն գործող, հակառուսականության դաշտում գործող պատվիրատուների կողմից կամ իրականացնողների կողմից նկատմամբ կա մեղ վերաբերմունք։ Իսկ այն մարդիկ, որոնք որ ուղղակիով հասկանալով կորցանալ հետևանքները փորձում են հակազդել Նիկոլ Փաշինյանին, այդ մարդկանց նկատմամբ կա առանց սահմանափակման կոպիտ ուժի կիրառման վերաբերմունք։ Եվ այդ հակառուսական դաշտում գործող անդիմադիրներ, այսպես կոչված, իրենք իրենց վարկագծով ու ուրեմն պատվիրատուների կողմից տանձնած պարտավորությունը իրականացման հստակ ցույց են տալիս, որ իրենց մեկ գետ մեկ օրակարգը ոչ թե հերաստու Նիկոլ Փաշինյանին, որը կորցանալ հետևանքները բերում Հայաստանի գլխին, այլ նպաստել ռուսների դուրսբերումը հարավային Կովկասից։ Ինչ կապ ուներ, պարոն Դավթյան, այս դեպքում, հա, հենց 102-րդ ռազմաբազան շրջափակել, որպեսզի Լաչինի միջանցքը ադրբեջանցիների, այսինքն որ բաց են դրա համար կազմակերպված այս նախաձեռնությունը, «Սլավա Ուկրաինա» այդ լոզունգները, ինչ կապ, ինչ կերպ էին կապում իրենք։ Դե հստակ տեսանել է, որ կա արեմության այստեղ ձեռագիր, եւ իմ համար ուղղակի աբսուրդ, աբսուրդ էլ անգամ չի, նորից հա կրկնեմ, բար չկա, որ անակարագրես այսօրվա Հայաստանի ներքաղաքական իրավիճակը։ Ու Ռուսաստանում ներողություն Ուկրաինայում, երբ որ մենք 20 թվականին պատերազմ Ադրբեջան ագրեսիա գործեց Արցախի նկատմամբ, այնտեղ կար բավական մեծ աջակցություն Ադրբեջանին։ Ես մեկ ցույց չեմ հիշի, հայկական համայնքի մի կողմ դրած, որ ուկրաինացիները կկազմակերպեին Ադրբեջանի դեսպանատան դիմաց կամ թեկուզ ուղակի փողոցում կքայլեին, ակցիա կանեին ի պաշտպանություն հայերի, որոնք որ ենթարկվում են ագրեսիա։ Տենց մի հատ դեպք ես չեմ հիշում, հաստատ չի էլ եղել։ Եթե եղել է, թող ասում աչքս մտցնի։ Չէ, հոկտեմբերին հենց Էրդողանին Ուկրաինայի նախագահ, ես հիշում եմ, որ այդ պարգևատրեց։ Այո, այսինքն ըստ էության իմ համար ուղղակի անհասկանալի է, չնայած մի կողմից հասկանալի ինչ են անում, բայց ամեն դեպքում, եթե դու գիտես, որ քո ժամանակին հարևան կամ բարեկամ պետություն, օրինակ Ուկրաինան, նման դիրքորոշում ընդունել Ադրբեջանի նկատմամբ եւ քո դեմը դուրս եկել, որնա դրա նպատակը գազ կանգնես կամերաների դիմաց, գորա սլավա Ուկրաինի։ Պարզա, որ այդ մարդիկ հիմնականում ինչ որ պատվեր են կատարում, հա, ֆինանսական,
հրամանություն երկու կամ ուրիշ շահագրգռվածության, բայց ընդհանուր առմամբ իրենց նկարագիրը որպես հայ, հա, ադրբեջանցիների կողմից է նաև լավ օգտագործում։ Իրենք այդ մարկանց լավ օրինակ են ցույց տալիս հակառուսական կերպարի եւ ասեմ ձեզ, իրենց քարոշական դաշտը բավական լավ է աշխատում ի համեմատ մեզ, ինքան մենք չենք էլ աշխատում այդ ուղությամբ։ Մեկ բան եմ նկատել, երբ որ ադրբեջանում հակառուսական ցույցեր են լինում, այնտեղ շատ կոպիտ ձևով են այդ մարկանց բերման ենթարկում ու այսպես ասած սցենար բավական տպավորիչ ձևով, ու դա բնականաբար ներկայացում է ռուսական կողմին, որ մենք չենք կարող բնականաբար բոլորի բերանը փակել, բայց կկոչ ձևով ենք այդ ամենի չը զսպում, բայց Հայաստան դա այդպես չի։ Նույնիսկ դա չի լինում, այո, չի ստացվում։ Ամեն բոլոր հարթակներում Նիկոլ Փաշինյանի կամ այլ ուժերի կողմից, որոնք որ աջակցում են հակառուսական թևերին, հստակ տեսանել է, որ կա լուրջ աջակցություն եւ ոչ էլ լուրջ զսպում այդ մարկանց, այսինքն պարզ է, որ ռուսները դա նկատում ու հետագայում կամ ինչու՞ չէ հիմա, որ տարբեր ուղություններով մենք այդ կսմտոցները զգում ենք մեր նկատմամբ։ Ինչ է նշանակում, եթե մենք որպես լրացում, հա, նաև պաշտոնական, հենց վարչապետի խոսքի մեջ է այս մասին խոսվում, որ ռուս խաղապահներին փոխարինել բազմազգ խաղապահ առաքելությամբ։ Ինչ ասել է բազմազգ խաղապահ առաքելություն մեր դեպքում, Հայաստանի դեպքում ու Արցախի դեպքում։ Նախ սկսենք նրանից, որ ամբողջ աշխարհում կան տարատեսակ խաղապահ առաքելություններ, որոնք որ հատկապես ՄԱԿ-ի, ուրեմն, շրջանակներում գործող խաղապահ առաքելությունները, որոնք տարբեր երկրներում ունեն ձախողման տարբեր օրինակներ։ Օրինակ Ռուանդայում ցեղասպանության ժամանակ, երբ որ զինված խաղապահների աչքի առաջ տեղի ունենում էթնիկ բնակչության ցեղասպանությունը, ոչ մի միջամտություն չեղավ, այսինքն փաստը, որ նման մանիպուլյացիան, հա, միջազգային այլ խաղապահների բերումը հարավային Կովկաս որևէ ձևով չի լինելու ռեալ։ Ինչու՞, որովհետև եթե մեր ամբողջ պատմական վեկտորն է ուսումնասիրում անցած դարեր եւ ինչու՞ չէ անցած դարի 20-23 դարի ժամանակաշրջանում, ապա կտեսնենք, որ տարբեր ժամանակահատվածում եղել են տարբեր, օրինակ անգլական զինված ուժի ներկայությունը որտեղ այն ժամանակ եւ վեկտորը նույնպես փոխում են դեպի արեմուտքի, բայց ցավալի եղավ այն, որ տապալվեց այդ պրոցեսով, Հայաստանը կորցրեց տարածքներ, կորցրեց պետականություն եւ ավելի մեծ ծանր հետևանքներ ունեցավ, քան կարար չունենար։ Հիմա այդ միջազգային խաղապահների տաբեր, հա, ժողովուրդների կամ ազգերի ներկայացուցիչների ներկայությամբ փորձում են Նիկոլ Փաշինյանը իրականացնի իր կամ հենց ինչու՞ չէ հարավային Կովկասում ռուս խաղապահների կամ ընդհանրապես Ռուսաստանի ազդեցության նվազման դերի իրականացումը։ Եվ իհարկե, երբ որ ռուս խաղապահները ըստ իրենց տրամաբանության դուրս գան հարավային Կովկասից, գա միջազգային խաղապահներ, բնականաբար այդտեղ Ռուսաստանի դերը ուղղակիորեն վերանում է։ Եվ այս ամենի չհասկանալով Նիկոլ Փաշինյան անգամ չունի գետ մեկ լավ օրինակ, եկան Եվրամիության դիտորդները եւ հայտարարությունը ինչ եղավ, եղավ, որ իրենք գոհ են իրենց դիտորդների այցից հարավային Կովկաս, այսինքն որևէ խախտման մասին չխոսեց, երբ որ այդ ժամանակ կար, ես այսպես զուգահեռներ եմ տանում, իհարկե դրանք խաղապահներ չէին, բայց ըստ երևույթին միջազգային ներկայություն էր հարավային Կովկասում, պետք է գոնե արցանագրեին իրավիճակը, այո, բայց որևէ արցանագրում չեղավ, եւ ես ավելի քան վստահ եմ, որ եթե միջազգային խաղապահների ներկայություն լինի Արցախում, որևէ բան չի փոխվելու, Ադրբեջանը իր ազդեցության լծակներով, գազի գործարքներով եւ ինչու՞ չէ նաեւ այլ ուղությունները ուղղակիորեն թույլ չի տալու որևէ ձևով ի նպաստ հայերի կամ այնտեղ մեր հայրենակիցների բնակության բարօրության։ Այսինքն փորձելու է դրանք խափանել ճանապարհ փակելով, գազ անջատելով, լույսը կտրելով, տարատեսակ ուղություններով զսպի այնտեղ Արցախ հայերի բարգավաճումը։ Եվ ես այլ բացատրություն, քան ռուս խաղապահներին հանել եւ այլ միջազգային խաղապահներին բերել, չեմ տենում, քան հայաթափում այդտեղ։ Կամ եւ երկրորդ հռետորական հարցը տան, բայց ով է համաձայնվել գա հարավային Կովկասում, կոնկրետ Արցախում տեղակայվել, որ միջազգային կազմակերպությունը դրա մասին խոսել, ոչ մեկ։ Եվ օթի մեջ կարակել, դա նշանակում է ուղղակի սեփական ոտքին կարակել։ Եվ այս տրամաբանությամբ Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը ինձ համար խորին համոզմունք է, որ դա նպատակ ունի Արցախային հայաթափել իրենց հայրենի եւ մայր հողից, պլատֆորմ ստեղծել, որպիսի ադրբեջանցիները կարողանան հեշտությամբ եւ առանց որևէ խոչընդոտի
ահաբեկելով Արցախային ստիպեն, որպեսի վերջիններս դուրս գան իրենց բնակատեղից։ Այսքան։ Այս ընթացքում շուրջ 1 ամիս արդեն շրջափակված է Արցախը, պարոն Դավթյան։ Այս ընթացքում կարելի ասել, որ իրենք իրենց եւ քարոշչական եւ այսպես տարբեր, հա, այդ մեթոդները փափուկ ու կոշտ ուժի կիրառելով եւ նաեւ ամբողջ երկայնքով սահմանի, հա, զորքի հսկայական կուտակումներ, դրանց մասին անընդհատ խոսելով, նոր զորավարժությունների մասին խոսելով, կարելի ասել, որ իրենք իրենց ծրագիրը հստակ առաջ են տանում եւ արդյոք այս վտանգի առաջ ենք մենք հիմա։ Այո, տեսեք, պատերազմի ավարտից հետո զինված ուժերի բարեփոխումներ ասված մեղմ ասած չեն եղել, շատ փոքր չնչին առաջընթաց կա, որը ըստեյության ոչինչ է ի համեմատ Ադրբեջանի։ Ամբողջ միջ պայմանական միջդիրքային հատվածում դիրքերի վիճակը ուղղակի լացելու է, այսպես քիչ կենցաղային խոսք կիրառեմ։ Կան տեղեր, որտեղ որ լավ կառուցված է, բայց դա նկարահանման համար են օգտագործում, որպեսզի ցույց տան, թե մեր դիրքերը այնպես 21-րդ դարի համապատասխան 2022 թվականին նոր կառուցված դիրքը սիրում են, չէ՞, իրանք տենց 80-ական զենքերով չկրվել, 22 թվականի զենքերով կրվել է, այսպես հեգնանքով իհարկե ես ամեն համատությունը։ Եվ իհարկե Ադրբեջանի կողմից զորավարությունների անցկացումը նաև մեր Արցախի օկուպացված տարածքում նոր զորամասերի բացումը, ասեմ, որ վերջը Քարվաճորում նոր զորամաս է բացվել ադրբեջանական եւ զին տեխնիկայի կուտակումը եւ նա ինչու՞ չէ, նաեւ հենց զինված ուժերի ներկայությունը այնտեղ ուղղակիորեն սպառնալիք է առաջի երթին Սյունիքին եւ հետո ամբողջ Հայաստանը, որովհետեւ ես տարանջատում չեմ տեսնում, Սյունիքը վտանգված է, հետեւաբար Հայաստանը էլ վտանգված։ Այսինքն ադրբեջանական կողմը հստակ ունի ծրագիր, ծրագիր 1, սա իմ պատկերացումն է, հա, Ռուսաստանի ձախողում Ուկրաինայի, եթե դա այդպես լինի, ապա իրենք ուղղակի անցնում են հարցակում անել չնել նայելու Նիկոլ Փաշինյանի կատարը չկատարելուն, ծրագիր 2-ից, եթե դա այնտեղ ռուսները երկարաժամկետ պլանով են կարողանան այստեղ ժամանակային շրջանում ճնշել լոկալ բախումներով Հայաստանից տանան կոնկրետ տարածքային զիջումներ, ինչու՞ չէ, նաև բանակցություններում հստակ զիջումներ կորզեն Արցախի եւ Հայաստանի մասով։ Կարճ օրինակ, Ջեյուն Բայրամովը, ԱԳՆ նախարարը Ադրբեջանի խոսել է նաև 7 գյուղերի, այսինքն անկլավների մասին, որի մասին մենք ձեր եթերում անցած տարի բազում անգամ խոսել ենք, որ նման պահանջներ լինելու են։ Այսինքն ընդհանուր պատկերը պարզ է, որ սա երկրորդ սցենարն է, եւ երրորդ սցենարը ավելի երևի թե, այսպես ասած, քիչ ավելի հավասարաչափ է տրամբանության մոտ պահանջը այն է, որ ադրբեջանական կողմի, եթե լինի այնպիսի իրավիճակ, որ խաղաղության պայմանագիր ստորագրվի, Նիկոլա տան ինչ որ ադրբեջանցիք ուզում են, իրենք անցնեն ավելի փափուկ ուժի կիրառմամբ Հայաստանը գրավելուն, այսինքն այսպես կոչված սեփականության իրավունքի վերականգնման պահանջների առաջ քաշմանը, եւ մենք հաղորդման սկզբին խոսեցինք, այո, որ ադրբեջանցին է, որոնք որ բռնի տեղահանվել են, ես իրենց ձևակերպումներն եմ մեջբերում, որ մեր ռուսադիտողների համար ավելի պարզ լինի, իրենք ասում են, որ ադրբեջանցիները բռնի տեղահանվել են իրենց հայրենի տներից եւ պետքա վերադառնան, եւ կհիշեք, որ Ալիևը անցած տարի իրենց համաժողովի ժամանակ հայտարարեց, որ մենք առանց տանկերի կգնանք Երևան, հենց սա իրենք սանկի նկատի ունեն, ադրբեջանցիները բնակեցված Երևան, որը որ 10-20 տարի հետո բնականաբար իրենք ավելի շատ են երեխա ունենում, կունենան դեմոգրաֆիկ էապես տարբերություն ու կսկսեն արդեն տարբեր մարզերում նշանակվել որպես ղեկավար մարմիններ, կունենան օրինակ ներկայացություն ազգային ժողովում, շատ 50 տարվա կտրվածքում արդեն երբ որ կլինեն մեծամասնություն, արդեն կընտրվեն իրենց կողմից հստակ նախարարներ, ինչու՞ չէ, նաև ղեկավար։ Արդյունքում մենք դառնանք փոքրամասնություն եւ ադրբեջանցիները կունենան իրենց վաղեմի երազած հայրենիք ճակետների մեջ վերցրած։ Սա փաստորեն իրատեսական սարսափելի, բայց իրատեսական օրեր առաջ։ Տեսեք, հազը ներողություն ընդհատում եմ, խնդիրը ինչու՞մն է, մենք երբ որ խոսում ենք պրոբլեմի մասին, մեզ կամ պիտակավորում են ռևանշիստ, կամ պիտակավորում են նախկիններ, կամ պիտակավորում են պացիֆիստներ, ամեն ինչի մեջ վատ բան տեսնող ինչ-որ մարդիկ, ու ցավոք սրտի 1 տարի հետո, երբ որ հետ ես նայում, տեսնում ես, որ դրանցից մեկը հաստատ իրականացել է, մնացածի մասին արդեն հայտարարել են պաշտոնական մակարդակում, ու կան կոնկրետ բացված օրինակ համայնքներ եւ կազմակերպություններ, որոնք գործում են, այսինքն ըստ էության մեր ասածների 70-ից 80% կատարվել է։
Արդեն կատարվել են ինչպես կարճ։ Հաստատի մենք գործող կառույցները, որոնք որ արեստացին են եւ իրենց անվանում են Զանգեզուրի համայնք, չգիտեմ, այնտեղ ադրբեջանցիների տարբեր բնակավայրերի համայնք, ունեն իրենք այդպես վածված կազմակերպություններ։ Կա պաշտոնական հայտարարություն 7 գյուղերի մասին, որի մասին մենք խոսել էինք, կար հայտարարություն, որ Հայաստանը, Հայաստանի պատմական հողերը ադրբեջանական են, որը որ մենք դրա մասին խոսենք նախքան Իլհամ Ալևի հայտարարությունը, այսինքն ամեն ինչ պարզ է, որ ադրբեջանական կողմից կողմի պահանջները ուղղակիորեն տեսանելի են գոնե մեզ համար, հա, ու ցավոք սրտի են մարդիկ, որոնք չեն ուզում նկատեն դրանք։ Ես այդ մասով իմ խոսքը կկիրառեմ, որ ուրեմն անտարբեր մարդիկ կրկնակի են տուժում։ Այսինքն այն մարդիկ, որոնք սահմանամերձ են, Նիկոլ Փաշինինին ձայն տվել, մինչև հիմա Նիկոլ Փաշինինին բալետ անում, իրենք կրկնակի են վճարելու։ Ես սա ոչ թե հաբեկելու համար եմ ասում, այլ ուղղակի ազդակ, այսպես ասած զանգ, հա, ուշադրության զանգ, որ դուք ուղղակի ձեր անձնական կյանքն վտանգի տակ, որովհետև երբ որ ձեր գյուղի վրա հարձակում լինի, վստահեցնում եմ, որ թեկուզ հա ամենավատ սցենարում ձեզ փոխհատուցում են տալիս։ Ինքը եթե ձեր համար ձեր հայրենի տունը, հողը, որտեղ ձեր պապն է ծնվել, հայրն է ծնվել, դուք եք ծնվել, նշանակություն չունի։ Հետևաբար դուք հայ կոչվելու իրավունք չեք ունենալ։ Այսինքն մենք հայ ենք, որովհետև ապրում ենք Հայաստանի Հանրապետության հողի վրա։ Եթե որ դու արտագաղթում ես, չես ունենում պետություն, դառնում ես օտարազգի, օտարազգի մարդ, չես ունենում էթնիկ պատկանելություն։ Չես կարող կոչվել, հա, ասենք բյուզանդացի, չունենալ բյուզանդի, հա, օրինակ եմ ունենալ պատմական, չունենալով բյուզանդիա պետություն, բյուզանդիա պետություն չկա, հետևաբար այդ էթնոսն էլ ա վերացել։ Այսինքն ադրբեջանցիների հերհահար նպատակը, որ Հայաստանի, Հայաստան չլինի ընդհանրապես, Հայաստանի Հանրապետություն անվանումը չլինի։ Ըստ էության ադրբեջանցիները ու Թուրքիայի հետ համատեղ արդեն իրենց նպատակները, հա, եւ ծրագրերը այսպես միասին ու բավական մեծ են, հայտարարվեց փաստորեն նաեւ բանակի, հա, վերազինում ընդհուպ մինչև թուրքական բանակի մակարդակի։ Իրանք դրա մասին շուտվանից են հայտարարել, եւ այս վերջի 2 տարում բավական լուրջ փոփոխություն կա իրենց մոտ, հատուկ ջոկատայինների պատրաստման մակարդակում, դիպուկահարների, ինչու՞ չնայվ ընդհանուր զորավարությունների անցկացման, պարբերաբար պաշտպանության նախարարի բարձրաստիճան պաշտոնյաները այցելում են Թուրքիա եւ հակառակը, այսինքն այն ինտենսիվությունը, որը կա 20 թվականից հետո, 10 անգամներով աճել է։ Դրանից առաջ նման ինտենսիվություն չկա։ Չի եղել, այո։ Հաստայության մեզ ինչ է մնում հիմա այս պահին անընդհատ, նույնիսկ ամենասովորական կենցաղային մակարդակում, հա, մենք միայն խոսում ենք, սպասում ենք պատերազմի վտանգի մասին։ Հիմա էլ այս օրերին արդեն եղանակի հետ են կապում, որ մի քիչ տաքանա, հետո հնարավոր է։ Տեսեք, ադրբեջանական պահանջները Հայաստանի նկատմամբ այս տարի կլինեն բավական ագրեսիվ և կարելի ասել վերջնաժամկետին մոտ է Նիկոլ Փաշինյանի պահանջների կատարման մասին, որովհետև խաղաղության պայմանագրի տեքստը արդեն իսկ պատրաստ է, դրա մասին չեն խոսում, բայց պատրաստ է։ Ուրեմն Ադրբեջանի կողմից նոր պահանջներ են առաջացել դրա հիման վրա, և որպեսզի այդ պահանջները ներառվեն խաղաղության պայմանագրի մեջ, կամ արդեն իսկ դա ներառված է որպես այդպեսին, որպեսի ապահովեն հանրության աջակցումը կամ ընդունումը, Հայաստանի մասին են խոսքը, հա, սկսել են պարբերաբար այսպես քաղաքական տերոր իրականացնել Հայաստանի նկատմամբ, եւ որպեսի ավելի հեշտ, հա, հրամցնեն այդ ամենի չի Հայաստանի հասարակությունը, պետք են լոկալ բախումներ, պետք է անընդհատ սպառնալիք, պետք է անընդհատ Հայաստանի հասարակությունը ստրեսի մեջ պահել, պատերազմի արհավիրքը գլխներին կախել, որպեսի մարդկանց այդ ներքին դիմադրողականությունը, ներքին արժանապատվությունը կոտրվի, և իրենք ընդունեն տարատեսակ պայմաններ, ինչա թե պատերազմ չլինի։ Բայց հաշվի առնելով, որ Հարավային Կովկասը միշտ եղել է պատերազմական գոտի, շատ 20-30 տարի մեկ ինչ-որ բախումներ եղել են, 90-ականները ՎԿԱ և 90-ականները չանցած 30 տարի ունեցանք 44-րդ պատերազմ, դրանից առաջ ինչ-թե Սովետ միությունը, բայց կա տարբեր լոկալ բախումներ, հա, ասենք ադրբեջանցիների, ես կոնկրետ մեր օրինակով եմ վերում։ Պեչի ընդհանրապես հույս ունենալ, որ ընդհանրապես Հայաստանը այդպես դարերով կապրի խաղաղ միջավայրում, այդպես չի լինի։ Արևմուտքում ունենք ցեղասպան պետություն Թուրքիա անվանումը, արևելքում էլ ունենք ցեղասպան պետության, նոր ցեղասպանության տեսակ կրող Ադրբեջան պետություն, եւ քանի որ քանի ունենք նման մենք սպառնալիքներ, մեր գլխին այդ պատերազմը միշտ կախված է լինելու։ Մենք կամ պետք է ունենանք
Ավելի ճիշտ կամ չէ, ես ինձ ինքս ինձ կուղեմ։ Մեր միակ պաշտպանության եւ մեր անվտանգության երաշխորը Հայաստանի զինված ուժերն են։ Առանց բանակի ուժեղ լինելու մենք չենք կարող ոչ Ադրբեջանին, Ադրբեջանի հավասարի հետ գոնե խոսել, ոչ էլ Թուրքիային ցույց տալ, որ մենք այն թույլտվությունը չունենք, որը որ հիմա ունենք, եւ դուք ձեր կողմից բանեցվող այդ սպառնալիքները եւ ճնշումների ազդեցության տակ մենք չենք մտնի։ Միայն բանակի արկայությունը կարող է զսպել ագրեսիան թուրք-ադրբեջանական, եւ երկրորդ, ունենալ պրոֆեսիոնալներով կազմված կառավարման թիմ, որոնք որ տարբեր ուղություններում արտաքին դիվանագիտական ոլորտնա, տնտեսական ոլորտնա, անվտանգության ոլորտնա, որը ղեր կարևոր է նաեւ հենց զինված ուժերի հետ կապ ունի, նաեւ փոխկապակցված են իրենք, կարողանան Հայաստանի համար տեսականորեն 5 կամ 10 տարով ապահովել տեսանելի խաղաղություն։ Իսկ հիմա մենք առնվազն մեկ օրվա տեսանելի խաղաղություն չունենք։ Նիկոլ Փաշինյանը տարատեսակ պայմանագրերի ստորագրմամբ հնարավորություն է տվել Ադրբեջանին իր պահանջ դա մեծացնել, դա արդեն տեսնում ենք, եւ հիմա եկել է ժամանակը, որ ադրբեջանցիները ավելի կամ ստանան են ինչ որ ստանում են, ինչ որ կա արդեն իսկ ընդունված, կամ անցնեն կոնկրետ ռազմական գործողություն, որը որ իրենց համար ավելի սրտով է, քան պայմանագիրը, որովհետեւ տոտալ ջախջախումը հակառակորդին է, ավելի անսահման է դարձնում պահանջների քանակը, եւ ադրբեջանը դրան է ձգտում տոտալ ջախջախմանը։ Պաստորեն, դժվար բարդ տարի է սպասվում, չէ՞։ Սրտի, այո, ես լուրջ կամ լավ ակնկալիքներ չունեմ այս իշխանությունից կամ առասարակ հարավային Կովկասի իրավիճակից, բավական ծանր տարի է սպասվելու, եւ մենք այսպես ամեն անգամ խոսելով եւ հասարակություն ասով դե լավ խոսում են, էլի ինչա մի բան ասում են, եւ շատ կարճ ժամանակ հետո գլխներին մի արավիրք է գալիս, այդ ժամանակ ասում են՝ բա ի՞նչ անենք։ Ինչ անելու համար բավական շատ օրինակներ են եղել եւ վստահեմ նորներ կլինեն։ Այդ նորվա ժամանակ թող հիշեն այդ ինչ անել իրենց տված, ինքն իրենց տված հարցը ու հասկանան, որ ենք կարան հենց այդ ժամանակ ինչ որ մի բան անել։ Ինչ որ մի քայլ անել։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, պարոն Դավթյան։ Շատ հետաքրքիր ու իսկապես ճիշտ կետերի վրա նաև շեշտադրումները, հենց մենք էթնիկ մեր տեսակը պահելու համար մեզ էստեղ անպայման անհրաժեշտ է քաղաքական միավոր։ Իդեպ ես ուզում էի նշել, որ օրեր առաջ Միքայել Սրբազանին, արքեպիսկոպոս Աճապահյանի խոսքներ լսում, որ շատ հետաքրքիր օրինակներ էր նորից բերում նույն ուղղությամբ, որ հստայության Եգիպտոսն էլ ղպտիների երկիր է կոչվել հենց իրենց անունը, բայց ժամանակի ընթացքում այնտեղ իրենք փոքրամասնություն են դարձել ու վերացել։ Այսինքն կարող է սա կոչվի Հայաստան, հա, հայի հետ կապված ինչ որ անուն ունենա, բայց դա բոլորովին չի նշանակում, որ այստեղ կապրեն հայեր եւ հիմնական, հա, էթնիկ խումբը կլինի հայկական ու իշխանությունը կլինի հայկական։ Իսկ սրա մասին սա շատ իրատեսական է, որովհետեւ մենք մի քանի տարի առաջ ընդամենը չէինք կարող ուղղակի պատկերացնել, որ հնարավոր է մեկ ամիս շարունակ փակ լինի Արցախի ճանապարհը։ 30 տարի դա մեզ համար թվացել է անհնարին, ընդամենը մեկ ամիս, երկու ամիս առաջ արդեն այս ամեն ինչը տեսանելի դարձավ։ Նույն կերպ նաև մենք յուրաքանչյուր հաջորդ բանի համար զարմանալու փոխարեն պետք է կարողանանք հենց այս պահին իրերը գնահատենք, մասնագետներին վերլուծությունները, փաստերը, հա, իրար կողք դնելու այս կարողությունը օգտագործենք, վերցնենք այս փաստերը ու կարողանանք պահել այն մի բուռ հողը, որ հայրենիք է կոչվում, եւ որի վրա, որ ըստ էության մենք ու մեր երեխաները պիտի կարողանանք պահել մեր ինքնությունը, ուղղակի լինել։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։Պատերազմից հետո իշխանությունները դրեցին հայկական պետականության կորցանման սկիզբը։